Ռուսաստանը նախորդին հարվածներ է հասցրել ահաբեկիչների դիրքերին Սիրիայի Իդլիբում եւ Լաթաքիայում։ Ուժգին ավազե փոթորիկ Իրանի Սիստան եւ Բելուջիստան ահանգներում ստացվող տեղեկությունների համաձայն բուժկետեր են դիմել շուրջ 330 մարդ, որոնցից 57-ը հոսպիտալացվել է։ Անտարային հրդեհ է բռնկվել Թուրքիայի Իզմիր քաղաքում, մարզագործողվել անտարտտեսության գլխավոր վարչությանը պատկանող 5 ուղաթիռ, 3 ինքնաթիռ, 19 ջրցան, 5 ջրամատակարարման եւ 3 առաջին արձագանքման խումբ։ Եգիպտոսում 13 հարկանի շենք է փլուզվել, բազմաթիվ մարդիկ փլատակների տակ են։ Զոհերի կամ վիրավորների մասին տեղեկությունները չեն հրապարակվել, նախնական տվյալներով փլուզման պատճառը շենքի կառուցվածքի լուրջ թերություններն են։